Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, թույլ տվեք սկսել ազգային ժողովրդավարական բևեռի տարեվերջյան մամլո ասուլիսը։ Ես հիմա կընթերցեմ մեր հաղորդագրությունը անցնող տարվա ամփոփում եւ առաջիկա ամիսների անելիքները, որից հետո խոսքը կփոխանցեմ իմ գործընկերներին եւ հետո մենք սիրով կպատասխանենք ձեր հարցերին։ Անցնող տարվա ընթացքում շարունակվեցին 2020 թվականի պայմանավորված պատերազմով մեկնարկած եւ կամ սրված բացասական միտումները։ Դրանց ազդեցությամբ պահպանվում, իսկ որոշ առումներով նույնիսկ ահագնանում են Արցախի ռուս-թուրք-ադրբեջանական վերջնական յուրացման եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության կորստի զուգահեռաբար ազգային իրավունքներից ու հեռանկարից զրկվելու գոյութենական մարտահրավերները։ Միևնույն ժամանակ, հակառակ այս մարտահրավերները հարուցող ռուս-թուրք-ադրբեջանական եռյակի ու նրան սպասարկող հայաստանյան ազգադավ ռեժիմի ու նրա դեմ կեղծ դիմադրություն բեմականացնող նույնքան ազգադավ տիտղոսային ընդդիմության գործողությունների, մեր տարածաշրջանի նկատմամբ ու դրա ներսում տեղի ունեցող զարգացումների վրա զգալի չափով ու կայուն կերպով աճում է Արևմուտքի, առաջին հերթին ԱՄՆ-ի ու Ֆրանսիայի միջամտության, ինչպես նաև հայ ժողովրդի դիմադրության ազդեցությունը, ինչի շնորհիվ հիշյալ մարտահրավերները առ այսօր ըստ էության զսպվում են ու հավասարակշռվում։ Ազգային ժողովրդավարական բևեռը որպես գետնի վրա ամենակազմակերպված ու հետևողական դիմադրություն ցույց տվող ուժ, ոչ միայն կարողացել է տասնապատիկ անգամ հզորանալ խիստ անբարենպաստ եւ ըստ էության թշնամական միջավայրում, բոլոր կողմերից վարվող սև քարոզչության, ինչպես նաև գրեթե ամբողջական տեղեկութային շրջափակման պայմաններում, այլև վստահորեն պահպանում է ծավալման ու ինքնակազմակերպման դրական դինամիկան։ Արձանագրում ենք, որ Հայաստանում եւ արտերկրում բևեռի նվիրյալ աջակիցների ու նրա նախաձեռնած դիմադրությանը մասնակցող մեր մյուս հայրենակիցների պայքարը զգալի չափով նպաստել է աղետալի զարգացումները զսպելուն, կանխելուն կամ չեզոքացնելուն, ինչպես նաև ապահովել է դիմադրության հիմնական գործոնի ժողովրդային ուժի մոբիլիզացիայի որակական աճում։ Ըստ այդմ, առաջիկա ամիսների ընթացքում բևեռը համահայկական ձևաչափով Սփյուռքի դերի կարևորմամբ կշարունակի մոբիլիզացիան եւ դիմադրական շարժման հզորացումը, պատրաստվելով ժողովրդի իշխանությունը վերականգնելու եւ պետության ինքնիշխանությունը վերահաստատելու համար ժողովրդի կամքի պարտադրման պատեհ պահին։ Այդ նպատակով բևեռը զուգահեռաբար կշարունակի նաև հավանական քաղաքական գործընկերների ու դաշնակիցների հետ համախմբվելու, ինչպես նաև 2018 թվականի օրինակով ժողովրդի դիմադրությունը կեղծ ուղղությամբ տանելու գործընթացները խափանելու իր քայլերը։ Բևեռը համոզված է, որ հայ ազգի ու նրա պետականության վերածննդի քաղաքական գարունը չի ուշանալու։ Ազգային ժողովրդավարական բևեռի խորհուրդ 28 դեկտեմբերի 2021 թվական քաղաք Երևան։ Հիմա թույլ տվեք խոսքը փոխանցել ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ պարոն Արա Պապյանի։ Ես համառոտակի կանդրադառնամ անցնող տարվա ընթացքում նկատված միտումներին եւ դրա հիման վրա կփորձենք հասկանալ առաջիկա տարվա համար մեզ սպասող մարտահրավերների եւ հնարավորությունները։ Ակնհայտ է, որ այս անցնող տարվա մեջ խորացել է դիմակայությունը եւ մենք նկատում ենք որոշակի բևեռացում համաշխարհային առումով։ Մի կողմից դա մեր տեսանկյունից եթե նայում ենք, դա ռուս-թուրք-ադրբեջանական այդ համագործակցությունն է, որը խորքի մեջ ուղղված է Հայաստանի Հանրապետության շահերի դեմ, որտեղ պարզապես շահերը չեն համընկնում, մյուս կողմում մենք ունենք հետզհետե ակտիվացող, ավելի գործուն դարձնող Արևմուտքի դերակատարությունը։
Եթե անցնող տարվա գարնանը դեռևս Միացյալ Նահանգներում հստակ չէր պատկերացումը, թե ինչպիսին պիտի լինի քաղաքականությունը Ռուսաստանի դեմ, ապա կարող ենք ասել, որ սկսած հունիս-հուլիսից տեղի ունեցան որոշակի փոփոխություններ, դեկտեմբերին վերջնականապես հատկապես գագաթաժողով հանուն ժողովրդավարության այդ համաշխարհային հավաքից, արցանց հավաքից եւ քննարկումից հետո կարող ենք ասել, որ կա հստակ միտում, որ արևմուտքը պիտի ավելի գործուն դարձնի իր դերակատարությունը տարբեր տարածաշրջաններում, այդ թվում նաեւ մեր։ Սա մեզ համար ստեղծելու է նոր հնարավորություններ եւ մենք, ինչպես արդեն նշվեց, որպես գետնի վրա գործող հստակ կազմակերպված եւ երևացող ուժ, կարծում եմ ստանանք այդ հնարավորությունները, որովհետեւ դա է մեր միակ ելքը։ Շատերը մեզ փորձում են մեղադրել, իբր մենք հակառուսական ուժ ենք։ Մենք պրոհայկական ուժ ենք։ Ուրիշ բան, որ այս պահին Ռուսաստանը գործում է մեր դեմ, ելնելով իր շահերից։ Մենք էլ առաջնորդվելով մեր շահերից, պիտի արևմուտքի հետ լինենք, մասնավորապես Միացյալ Նահանգների, կրկնում եմ, առավել եւս, որ կա պաշտոնական որոշում եւ դրա մասին պետքարտուղար Բլինկենը հստակ արտահայտվեց, որ եթե մենք նկատուներ Միացյալ Նահանգները զերծ ենք մնում ինչ որ տարածաշրջաններում դերակատարություններ ստանձնելուց, ապա ուրիշներն են դա անում եւ տանում են ոչ ցանկալի ուղղությամբ։ Նախանցյալ տարվա այդ պատերազմի պատճառներից մեկը նաև այն էր, որ Միացյալ Նահանգները խորացել էր իր մեկուսացման մեջ, խոսքը Տրամպի օրոք էր եւ այդ ընտրությունների հետ կապված, ինչպես նաև COVID-19-ի հիվանդության պատճառով մենք տեսանք, որ հակահայկական ուժերը օգտվեցին եւ Լավրովի թիվ 1 պլանը ըստ էության իրականացրեցին։ Գաղտնիք չէ, պայմանական ասած կա Լավրով 2 պլանը, եւ որ ասում ենք պլան, դա չի նշան, որ անպայմանորեն թղթի վրա հանձնված կետերով դրված, բայց կա այդ ցանկությունը, այդ միտումը, այդ մտադրությունը ամբողջովին Արցախը ենթարկացնել ռուսական ազդեցությանը եւ միգուցե ռուսական քաղաքական վերահսկողությանը եւ մենք տեսնում ենք, որ Արցախի այսպես կոչված իշխանությունները եւս դրա ջատագովներն են, մյուս միտումն այն է, որ Ռուսաստանը փորձում է Սյունիքը հնարավորինս դնել իր վերահսկողության տակ եւ դրա համար օգտագործում է թուրքական եւ ադրբեջանական վտանգը, այդ վտանգը սրելով մեզ կանգնեցնում է կամ հայերի մի մասին ուզում է կանգնեցնել այն ընտրության առջև, որ միակ հնարավորությունը ապավինել ռուսներին։ Մենք դա չենք ընդունում, որովհետև ունենք դառը փորձ եւ պատմական եւ ցավոք սրտի ներկայի եւ հասկանում ենք, որ իր շահերով առաջնորդվելու դեպքում Ռուսաստանը մեզ չի աջակցելու։ Որոշակի դրական փոփոխություններ մենք նկատում ենք եւ կարծում եմ, որ դրական փոփոխությունները կխորանան, մասնարարպես Միացյալ Նահանգների հետ Հայաստանի հարաբերությունների ավելի գործնական դաշտ տեղափոխվելուն, կան նշաններ, դրանք եւ արտահայտվել են մեր հանդիպումների ժամանակ եւ պաշտոնական տարբեր դիրքորոշումներում, որ Միացյալ Նահանգները իրենց քաղաքականության մեջ էական փոփոխություն ունենալու Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Մասնավորապես պետքարտուղարության կայքի մեջ, եթե նկատեցիք, փոփոխություն արվեց եւ ամերիկան պաշտոնապես ըստ էության արձանագրեց, որ հայ-ամերիկյան պաշտոնական հարաբերությունները, դիվանագիտական հարաբերությունները 1920 թվականի ապրիլի 23-ից են։ Սա շատ կարևոր արձանագրություն էր։ Հիշատակվեց Վուդրո Ուիլսոնի իրավարարվեճի մասին, սա էլ շատ կարևոր էր պաշտոնապես, դրա մասին խոսվեց, ըստ էության դրա գոյությանը եւ իրավական արկայությունը շեշտվեց եւ նաեւ նշվեց, որ այդ ամբողջը ի կատար չի ածվել բոլշևիկյան եւ թուրքական օկուպացիայի հետևանքով։ Սա էլ շատ կարևոր է, որովհետեւ եթե Միացյալ Նահանգները ընդունում են, որ տեղի ունեցել օկուպացիա, ինչ իրենք բազմաթիվ անգամ են արել, մի անգամ եւս, սա նշանակում է օկուպանտի որևէ գործողություն չի կարող իրավական հիմք ստեղծել։
Ես նկատի ունեմ եւ Մոսկվայի պայմանագիրը, եւ Կարսի պայմանագիրը, եւ Կավբյուրոյի որոշումը Արցախի վերաբերյալ եւ այդ ամբողջ բանը։ Իդեպ այսօր դեկտեմբեր 28-ին Ուդրո Ուիլսոնի ծննդյան 165-ամյակն է եւ մեր երիտասարդները առաջիկա ժամերի ընթացքում Երևանի փողոցներում պիտի բաժանեն այս օրացույցը Ուդրո Ուիլսոնի հայտնի պատկերով, որ ցույց է տալիս սա Հայաստանն է եւ հարցախույզի նման բան պիտի անցկացնեն, հարցնել արդյոք ինչքանով է սա իրենց ծանոթ այս նկար եւ ինչ է ասում։ Եվ ես կարծում եմ, եթե մենք համեմատում ենք մի տարվա ընթացքում մեր գաղափարների տարածումը, ազգային ժողովրդավարական բևեռի տարածումը, գաղափարների կարող ենք վստահորեն ասել եւ դա այսպես ասած կեղծ համեստություն չանենք, որ մեծ առաջընթաց ունի։ Դուք էլ ձեր շրջապատում նկատած կլինեք, որ 1 տարի առաջվա եւ տրամադրությունները, այդ ընկճվածությունը, անուսությունը իր տեղը փոխել է որոշակի արդեն դրական արդյունքների եւ նայել մեր գաղափարները ավելի անհամեմատ ավելի ընդունելի են։ Այսինքն նրանք անգամ ովքեր որ չեն ընդունում, ոչ թե սկզբունքորեն դեմ են, այլ ասում են դե ինչպես պիտի արվի, խնդիրները շատ են, դժվարությունները շատ են, դա էլ աստիճանաբար կբացատրեն։ Հետևաբար ես կարծում եմ, որ առաջիկա տարին 2022 թվականը շատ ավելի դրական զարգացումներ է բերելու Հայաստանի համար, բայց դա սա չի նշանակում, որ մենք պիտի թուլացնենք մեր պայքարը, մենք պիտի հետևողական լինենք, չընկճվենք, չհուսահատվենք, նաև չսպասենք, որ գիտեք 2-3 անգամ հանրահավաքի դուրս եկանք կամ ելույթ ունեցանք, դրանից փոխվում է։ Գիտեք, ինչ որ մի բան ստանալու համար դրական մարդիկ տարիներով աշխատանք են տանում։ Նույնն էլ մերն է, մենք ուզում ենք հայրենիք փրկենք, եւ դա դժվար գործ է, բայց դա երևի լավ գործն է, ամենարժանավոր գործն է, որ կարող է մարդ իր կյանքը, իր ուժերն ու ջանքերը նվիրի, այնպես որ ես մաղթում եմ ձեզ բոլորիդ, մեզ դիտողներին ամենալավը, ամենայն բարիք, խաղաղություն եմ մաղթում մեր երկրին, բայց այդ խաղաղությունը հաղթական խաղաղություն պիտի լինի եւ ոչ թե մուրացող խաղաղություն, եւ ես վստահ եմ, որ մենք տարեցտարի սրանից հետո ավելի լավ պիտի լինի մեր երկրում եւ մեր բոլոր երազանքները ի կատար կացենք։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, թույլ տվեք մի երկու խոսքով կարճ ամփոփել անցնող տարվա ազգային ժողովրդավարական բևեռի արված գործը եւ որից հետո ես խոսքը կփոխանցեմ պարոն Վարուժան Ավետիսյանին եւ նա կխոսի մեր անելիքների մասին եկող տարվա կամ ավելի ճիշտ եկող ամիսների ընթացքում։ 2021 թվականը շատ կարևոր տարի էր մեր բոլորի համար, ինչու որովհետեւ 2020 թվականի պայմանավորված դավադիր այդ պատերազմի իսկ ավելի ճիշտ սպանդից հետո ստեղծված երկրում ստեղծված տնտեսական, սոցիալական, բարոյահոգեբանական վիճակը պարզապես աղետալի էր եւ մենք խնդիր ունեինք առաջին հերթին լուծելու ժողովրդին այս անհուսալի թվացող, ժողովրդին այս հիասթափությունից, դեպրեսիվ ընկճախտից հանելու խնդիրը, որը կարծում եմ մեզ, եթե ոչ ամբողջությամբ, ապա գոնե մեծ մասով հաջողվեց, գոնե ժողովրդի մի զգալի հատված այլևս հասկանում է, որ ամեն ինչ ավարտված չէ ամենևին, Արցախը անվերադարձ կորսված չէ, հայկական պետությունը ունի ապագա եւ մենք ցույց ենք տվել այդ ճանապարհը եւ այդ ապագային հասնելու ուղիները։ Մեզ հաջողվեց ժողովրդին մոբիլիզացնել կամ գոնե ժողովրդի գիտակից հատվածին եւ դրա մասին է վկայում մեզ դիտող, մեզ համակրող մեր հայրենակիցների զանգվածը քանակը, որը որ օր-օրի աճել է եւ աճում է, շարունակում է աճել։ Մեզ հաջողվեց տեղեկութային պաշարումը, որի մեջ մենք հայտնվել ենք Կրեմլի պարտադրանքով,
գոնե ինչ որ չափով կոտրել մեր հանրահավաքների, մեր երթերի շնորհիվ, մեր հարցազրույցների, ելույթների շնորհիվ եւ հիմա ազգային ժողովրդավարական բևեռի մասին գիտեն եւ համակրում են շատ ավելի շատ մեր քաղաքացիներ, քան դա կար 1 տարի առաջ։ Մեզ հաջողվեց ավելի լավ կազմակերպել, միավորել Սփյուռքի մեր հայրենակիցների ներուժը, ազգային ժողովրդավարական բևեռը ունի կառույցներ բազմաթիվ երկրներում, Լոս Անջելեսից մինչև Փարիզ, եւ մեր Սփյուռքի հայրենակիցները իրենց շատ կարեւոր ներդրում ունեցան նաեւ մեր ազգային ազատագրական պայքարին եւ ես վստահ եմ, որ առաջիկայում եւս նրանց ներդրումը վճռական եւ շատ կարեւոր կլինի մեր վերջնական հաղթանակի համար։ Մենք աշխատում էինք մի քանի ճակատով եւ մեր հաջորդ ճակատն էր կանխել գոնե նոր արհավիրքներ, կանխել նոր հակահայ դավադիր փաստաթղթերի ծնունդը։ Մեզ դա հաջողվեց եւ դրա մասին է վկայում այն, որ չծնվեց դելիմիտացիայի մասին որևէ պաշտոնական փաստաթուղթ, որտեղ նշվեր դելիմիտացիայի իրավական հիմքը իդեմս անօրինական խորհրդային սահմանների, չծնվեց Զանգեզուրի միջանցքի այսպես կոչված միջանցքի որևէ փաստաթուղթ, չծնվեց վերջնական այդ այսպես կոչված խաղաղության պայմանագիրը Ադրբեջանի հետ եւ այլն եւ այլն։ Եվ Սոչիի վերջի հանդիպումը ընդամենը հայտարարությունով ավարտվեց, որը կրում էր ընդամենը դեկլարատիվ բնույթ։ Եվ այն, որ դա արվեց մեր ջանքերով, անուղղակի խոստովանեց ինքը Նիկոլ Փաշինյանը, այդ վարչապետի աթոռը զբաղեցնող այդ մարդը, ով ասաց, որ Գառնան ներքաղաքական աղմուկը թույլ չտվեց, որ մենք կատարենք դելիմիտացիա։ Մեզ հաջողվեց հաստատել ինչ-որ չափով, իսկ իմ կարծիքով շատ կարևոր միջազգային կապեր եւ ես այդտեղ առաջի հերթին կուզեի նշել պարոն Արա Պապյանի շատ կարևոր երկու այցերը Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որտեղ նա հանդիպումներ ունեցավ, շատ կարևոր հանդիպումներ ունեցավ թե նախկին եւ թե գործող ԱՄՆ շատ ու շատ պաշտոնյաների հետ, որոնց հետ մեր կապերը կշարունակվեն նաև ապագայում։ Մեզ հաջողվեց կապեր ստեղծել մեր նամակների տեսքով, հիշում եք, մենք ուղարկեցինք նամակ ԱՄՆ դեսպանին, ստացանք պատասխան, որտեղ խոսվում էր, որ ԱՄՆ-ն պատրաստ է աշխատել նաև հայ ժողովրդի հետ եւ վերջին մեր ակցիան նոյեմբերի 22-ին Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի օրը, երբ մենք նամակ փոխանցեցինք ազգային ժողովրդավարական բևեռի եւ նրա համակիրների անունից ԱՄՆ գործող նախագահ պարոն Ջո Բայդենին եւ կարծում եմ այս վերջի հայտարարությունը եւ պետքարտուղարության պաշտոնական կայքին զետեղված տեղեկությունը, որի մասին խոսեց պարոն Արա Պապյանը, անուղղակի պատասխանն է մեր այդ ջանքերին եւ մեր այդ նամակին։ Ամփոփելով ասվածս թույլ տվեք ասել, որ մեր պայքարը մոտենում է իր վերջին փուլին։ Ընդհանրապես ցանկացած պայքար եւ քաղաքական պայքարը այդ առումով բացառություն չի, միգուցե հենց առաջի հերթին քաղաքական պայքարը ունենում է 4 փուլ։ Առաջի փուլում քեզ չեն նկատում, երկրորդ փուլում քեզ հեգնում են, երրորդ փուլում քեզ քո դեմ պայքարում են, չորրորդ փուլում դու հաղթում ես։ Եթե առաջի փուլը հիշենք, մեր առաջի ակտիվ քայլերը, հրապարակային քայլերը Մատենադարանում, երբ մենք ընդամենը 100-200 հոգի էինք եւ մեզ չէին նկատում, ասում էին, որ դե մի 200 հոգի խելագարներ հավաքվել են Մատենադարանի մոտ, ինչ-որ բաների մասին են խոսում, ինչ-որ Վիլսոնյան Հայաստան կամ Ամերիկայի ոչ ՆԱՏՕ անդամ գլխավոր դաշնակցի մասին եւ այլն։ Մի որոշ ժամանակ հետո մեզ հեգնում էին, ասում էին, որ այդ նույն 200 հոգի խելագարները շարունակում են իրենց ամենօրյա հավաքները Մատենադարանում եւ քանակը չի ավելանում, ապա մարտի 16-ին նրանք տեսան, որ այդ ճակերտավոր խելագարները արդեն ոչ թե 200 հոգի են, այլ 3-ից 5000 են եւ նրանք արդեն տեղափոխվել են Ազատության հրապարակ եւ ջահերով նույնիսկ մի տպավորիչ երթով շարժվել են
հենց Ռուսաստանի դեսպանատան դիմաց մարտի 16-ին հիշեցնեմ Մոսկովյան պայմանագրի այդ խայտառակ օրը մեր բողոքի ձայնը բարձրացրեցինք եւ այդ օրվանից սկսեցին մեր դեմ պայքարել հայտարարվեց արտահերտ ընտրություններ օպերացիայի մասին եւ սա ռեժիմի վերջի այսպես ջղածիկ ռեակցիաներ վերջի գործիքներ որով նրանք փորձեցին կանխել ազգային զարթոնքը եւ բարձրացող ալիքը ինչ որ չափով դա նրանց հաջողվեց սակայն նրանք տեսան որ մենք չընկճվեցինք մենք ընդունեցինք նրանց կողմից նետված ձեռնոցն ու մարտահրավերը եւ ոչ միայն մասնակցեցինք այդ ընտրություններին այլև մի փայլուն նախընտրական քարոզարշավ անցկացրեցինք օգտվելով նրանց կողմից ստիպված տրամադրված մեզ տրամադրված հարթակները պաշտոնական եւ նաեւ կոտրեցինք այդ տեղեկատվական պաշարումը եւ ավելի ճանաչելի դարձանք այո մենք չանցանք խորհրդարան մեզ թույլ չտվեցին որ մենք մտնենք խորհրդարան բայց ռեժիմը տեսավ եւ Կրեմլը տեսավ որ ազգային ժողովրդավարական բևեռը հոկտեմբերից ոչ միայն վերսկսեց իր հրապարակային պայքարը այլև նոր թափ հավաքեց եւ նրանք դա հասկացան նոյեմբերի 9-ին երբ այդ խայտառակ Պուտինի կողմից հեղինակած այսպես կոչված զինադադարի հայտարարության 1 տարին մենք նշեցինք կրկին ջահերով երթով շարժվեցինք դեպի Ռուսաստանի դեսպանություն եւ նրանց ջղածիկ ռեակցիան այդ արտահայտվեց արդեն Կրեմլի մակարդակով եւ Կրեմլի կողմից հովանավորվող պրոպագանդիստական վայրահաչոցով այնպես որ երրորդ փուլը եւս մենք հաղթահարեցինք պատվով դուրս եկանք եւ մոտենում ենք 4-րդ փուլին այն է հաղթանակի փուլը որը արդեն լինելու է եկող տարում վագրի տարում եւ վագրի թռիչքով մենք մեր վերջնական հարվածը կհասցնենք սատկող երրորդ հանրապետության ներկայացնող այս ռեժիմին եւ ես կասկած չունեմ որ հայկական գարունը մոտ է եւ ինչպես մենք մեր հաղորդագրության մեջ ասեցինք հայկական գարունը չի ուշանալու Երևի այսքանը թույլ տվեք խոսքը փոխանցել ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Վարուժան Ավետիսյանին, պարոն Ավետիսյանը կխոսի մեր գալիք անելիքների մասին։ Ողջունում եմ ներկաներին, շարունակելով իմ գործընկերների խոսքը, անելիքների առումով մենք պետք է նկատի ունենանք, որ գաղափարական քաղաքական հոսանքից եւ աջակիցների ստվարաչափ կազմակերպվածքից տասնապատիկ ավել համակիրներով հանդերձ մենք պետք է վերածվենք արդեն գալիք ամիսների ընթացքում համազգային համաժողովրդական դիմադրական շարժման գաղափարական, քաղաքական, գործնական, դիմադրական շարժման, որը ոչ միայն այսօրվա նման կզբաղվի օրակարգը թելադրելով, աղետները հնարավորինս կանխելով, մասամբ կամ ամբողջությամբ չեզոքացնելով, այլև երկրի եւ պետության ճակատագիրը հնարավորինս շուտ արագ կարճ ժամանակահատվածում ստանձնելու գործով եւ առաջիկա ամիսներին մեր հիմնական գործը պետք է լինի պատրաստվել պայմանական ասած X պահին մինչ այդ հզորանալով, ամրանալով, ուժեղանալով, աջակիցների քանակը տասնապատկելով, համակիրների քանակը տասնապատկելով հասնել մի կրիտիկական ուժի, որը կարող է արդեն ստանձնել պետության կառավարման պատասխանատվությունը։ Ինչպես ասվեց, մենք ցանկալի ենք համարում եւ հնարավոր ենք համարում նաեւ գործընկերներ ու դաշնակիցներ ունենալու հանգամանքը, բայց ամենակարևոր գործոնը իհարկե մեր ժողովուրդն է եւ ժողովուրդ ասելով նորից կրկնենք, որ մենք նկատի ունենք ամբողջ հայ ժողովրդին,
որ ապրում է ոչ միայն Հայաստանում, այլև աշխարհով մեկ ծրված է եւ հետզհետե ավելի ու ավելի է ներգրավվում մեր նախաձեռնած գործընթացի մեջ։ Շատ ենք մենք կարևորում համահայկականությունը, շատ ենք կարևորում Սփյուռքի մասնակցությունը եւ ներդրումը, որովհետեւ նախ Հայաստանը բոլորի հայրենիքն է եւ բոլորի պետությունը պետք է դառնա, այսօր բոլորի պետությունը չէ, այսօր ընդհանրապես ոչ մեկինը չէ հայկական իմաստով, ուրիշին է ծառայող գործիք է, պետք է դառնա նաեւ բոլորի պետությունը։ Ու այդ նպատակով եւ արտերկրում բնակվող Հայաստանի քաղաքացիները եւ ուղղակի բոլոր հայերը պետք է մասնակցեն այս մեր նախաձեռնած շարժմանը։ Մեր ճանապարհին մենք այսօր իհարկե բավականաչափ արդյունք ունենք այդ ուղղությամբ եւ պարոն Պապյանի նշած արդյունքն էլ, որ ԱՄՆ պետքարտուղարությունը եւ դեսպանությունը արդեն խոսում են Վիլսոնի իրավարար վճռի հայ-ամերիկյան հարաբերությունների 101 ամյակի մասին եւ դրա հետ կապված բոլոր արձանագրումների եւ իրավունքների վերահաստատումների մասին։ Սա իհարկե մի կարևոր հաղթանակ այդ ճանապարհին, բայց դեռևս մեզ համար հատկապես գաղափարական, քաղաքական առումով կարևոր է մնում այսպես կոչված սովետական Հայաստանի իրավաքաղաքական հայեցակարգի ջախջախումը, դերասանանկության եւ հակահայկականության ցուցանումը, գաղտնիք չէ, որ եւ այսպես կոչված իշխանությունը եւ տիտղոսային ընդդիմությունը եւ առհասարակ ամբողջ դասական իրենց դասական համարող գավառական երկրորդ հայնությունների տիրույթը հենված են սովետական Հայաստան իրավաքաղաքական հայեցակարգի վրա, այսինքն որ մենք սովետական Հայաստանի գոյություն չունեցած պետության իրավահաջորդն ենք եւ որ Հայաստանը դա սովետական Հայաստանն է, Հայաստան պետությունը դա սովետական Հայաստանն է, ավելի կործանարար եւ պետականասպան ու ցեղասպան գաղափար հնարավոր չէր հորինել, ցավոք սրտի այսօր քաղաքական եւ մեդիական ամբողջ տիրույթը համարյա չնչին բացառություններով դրա մեջ է, դրանով է Հայաստանը փորձում առաջնորդել, իրականում տանել դեպի անդունդ։ Մենք սա պետք է շատ արագ կարողանանք հաղթահարել, որպեսզի կարողանանք վերածվել համազգային, համահայկական մասշտաբի շարժման։ Շատ կարևոր եմ համարում այս հանգամանքը։ Եվ այո, առաջիկա ամիսները վճռական են լինելու Հայաստանի համար եւ մեզ համար, ինչքան էլ որ նպաստավոր են աշխարհաքաղաքական զարգացումները, հայկական գործոնի մասով ինչքան էլ որ ինչ որ առումով ուրախացուցիչ են զարգացումները, գաղափարների տարածման, աջակիցների համակիրների աճման տեսակետից, այնուամենայնիվ պետք է հասկանանք, որ արունականվում է մեր հայրենիքը, որ մենք շատ չափազանց քիչ եւ առավել նվազ գործունյա բնակչություն ունենք, արտագաղթը շարունակվում է, այդ արունակամությունը շարունակվում է եւ մենք շատ ժամանակ չունենք, ժամանակը շատ սուղ է։ Դրա համար սթափվելը պետք է լինի մեր հիմնական անելիքը, որ սթափվենք ու կանգնենք պետությունը մեր ապագան իսկապես փրկելու ուղու վրա։ Ոչ թե մենք ենք փրկիչներ, այլ նպատակն է փրկությունը եւ գաղափարներն են, որ պետք է ծառայեն, ծրագիրն է, որ պետք է ծառայի այդ նպատակի իրականացմանը։ Խնդրեմ, եթե հարցեր կա, համեցեք։ Ես մի քանի հարց ունեմ, առաջինը հետևյալն է, 3 բանախոսներով նշեցիք, որ Բևերի պայքարի արդյունքներով վտանգներ են չեզոքացվել, ինչ վտանգների մասին է խոսքը, եթե մենք գիտենք ինչ աղետալի վիճակում է կանգնած հիմա մեր երկիրը եւ ինչ է չեզոքացվել, եթե գիտենք, որ նույն իրավիճակն է դարձյալ օրակարգում Զանգեզուրի միջանցքի հարցն է,
հայ-թուրքական հարաբերություններ են հաստատվում, կարգավորվում, արդեն հայտնի է, որ Մոսկվայում առաջին հանդիպումն է լինելու բանագնացների եւ բազմիցս Պևերը հայտարարել է, որ այն ենթադրում է ցեղասպանության ուրացում եւ ոչ թե հարաբերությունների կարգավորում։ Եվ դարձյալ օրակարգում է նաև սահմանազատման հարցը, Ադրբեջանից կրկին հայտարարություն է եղել, որ առանց նախապայմանների պետք է սահմանազատման գործընթացը կատարվի։ Եթե այս վտանգների առաջ դեռևս մենք կանգնած ենք, այդ դեպքում Պևերը ինչ վտանգների չեզոքացման մասին է խոսում։ Շնորհակալություն։ Այո, մենք կանգնած ենք այդ վտանգների առաջ, բայց այդ վտանգները կարող էին արդեն իսկ մարմնավորում ստացած լինեն, եթե չլիներ Պևերի պայքարը։ Սա կարևորագույն հարցն է։ Այո, մենք պարտվել ենք պատերազմում, Արցախի պատերազմում, բայց դե ֆակտո պարտությանը չի գումարվել դե յուրե ամրագրումը։ Ձեր նշած դելիմիտացիան եւ դեմարկացիան իրականացնելուց հետո նշանակում է Հայաստանը ճանաչում է այդ ամբողջ տարածքը, այդ սահմանագծից արևելք ընկած տարածքը որպես Ադրբեջան, բնականաբար առավելագույնն Արցախի հարցում կարող է լինել ինչ որ ներքին մշակութային ինքնավարության խնդիր։ Եվ դա, այո, մենք ասացինք, կանխել ենք, սա կանխարգելման է, չի նշանակում, որ հնարավոր չէ նման զարգացումներ, դրա համար մենք ասում ենք պայքարը շարունակվում է, բայց քանի որ հաշվի ենք առնում նաև այն, որ այս կանխարգելումը հնարավորություն տվեց Միացյալ Նահանգներին եւ Ֆրանսիային որպես եռանախագահության անդամ երկրների ավելի հնարավորություն ներավ եւ միջամուխ լինել, այսինքն վերադառնալ որպես հիմնական խաղացողներ, որտեղ շատ կարեւոր է արևմտյան քաղաքակրթության եւ դիվանագիտության տեսանկյունից, երբ որ իրենք տեսնում են գետնի վրա պայքարող ժողովուրդ։ Այն, որ այս հարցերը բարձրացնում են հիմա ամերիկացիները, ֆրանսիացիները շատ հարցեր, որոնց մասին գիտենք, որոնց մասին շատ բաներ կա չգիտենք, դա այո, նաև շնորհիվ նրա է, որ մենք ձեզ հետ միասին հազարավոր մարդիկ գրեթե 2 տասնյակ հանրահավաք ենք իրականացրել, այդ բողոքն ենք ցույց տվել, օգտում են նրան, ով որ պայքարում է եւ պատրաստ է այդ օգնությունն ընդունի։ Հետեւաբար մենք արձանագրում ենք այսօրվա վիճակով կանխում այդ ավելի վատ զարգացումների, արձանագրում ենք նախանշաններ, առաջին քայլեր որոշակի դրական զարգացումների եւ կարծում ենք, որ դրականը պիտի ավելի հակակշռի առաջիկայում, քան վատը։ Իսկ վտանգները միշտ կան, որովհետեւ ցավոք սրտի մենք որպես ընդդիմություն չունենք այդ բոլոր լծակներն ու հնարավորությունը, ինչ որ ունի իշխանությունը։ Ներողություն, եւ Երևանը եւ Բաքուն խոսում են խաղաղության պայմանագրի կնքման մասին եւ տեսնում են դրա անհրաժեշտությունը։ Արդյոք դա հնարավոր համարում եք մոտ ժամանակներս եւ ինչ զիջումների գնով դա կարող է լինել։ Խաղաղությունը լավ բան է, շատ գրավիչ բառ է, դրա համար էլ դա օգտագործվում է, բայց այն ինչ որ ասում է Ադրբեջանը խաղաղություն կամ խաղաղության պայմանագրով, դա ըստ էության այդպիսի բան չի նշանակում, որովհետեւ նախ խոսքը գնում է իր պայմանների վրա եւ ամեն ինչ հայկական կողմը պիտի զիջի եւ ամրագրի իր պարտությունը, մյուս կողմից մենք չենք տեսնում խաղաղություն ձգտող կողմը, իբր խաղաղության ասենք Բաքուն, որ համարժեք քայլեր անի։ Մենք տեսնում ենք եւ լրատվական դաշտում եւ ռետորաբանության մեջ հստակ հակահայկական դիրքորոշում, սպառնալիքներ եւ Գյոկչայի մասին եւ Իրիվանի մասին այդ ամբողջ խաղաղություն ձգտողը չեն։ Հետևաբար, այո, մենք էլ ազգային ժողովրդավարական բևեռը եւս կողմ է խաղաղությանը, եւս կողմ է հարևանների հետ բնականաբար սահմանի հստակեցմանը, բայց մենք ասում ենք, որ առաջին հերթին պիտի հստակեցվի այն իրավաքաղաքական հիմքը, որի հիման վրա դա պիտի տեղի ունենա, եւ դա հաստատապես չի կարող լինել սովետական, անօրինական, վարչական սահմանները, այդ հանցագործ պայմանավորվածությունները, որը տեղի ունեցել, չգիտեմ, բոլշևիկների եւ քեմալականների միջև եւ այլն, այլ մենք կողմ ենք, որ այդ ամբողջը տեղի ունենա միջազգային իրավունքի հիման վրա եւ միջազգային կառույցների որոշման վրա։ Մասնավորապես ազգերի լիգայի 20 թվականի փետրվարի 24-ի զեկույցի հիման վրա, որը
որոշել կամ գոնե նախանշել է հստակորեն հայ-ադրբեջանական սահմանը։ Չի կարող պատահել մի իրավիճակ, երբ Ադրբեջանը մի կողմից հրաժարում է սովետական իրավապայմանագրային ժառանգությունից եւ համարում է դա օկուպացիայի շրջան, մյուս կողմից վկայակոչում է այդ ժամանակաշրջանում ստեղծված սահմանները որպես հիմք իր նկարտումներին եւ մի բան էլ այն կողմ։ Պարոն Պապյան, ինչ գնով կարող է լինել կորզվել այդ խաղաղության պայմանագիրը, այսինքն ինչ զիջումներ ես նկատի ունեմ, կոնկրետ խնդրում եմ դրանք մատնանշեք եւ արդյոք կարելի է հավատալ, որ այդ եթե անգամ այդ խաղաղության պայմանագիրը կնքվի, ապա Բաքուն եւ Թուրքիան թողնելու են, որպեսզի տարածաշրջանում խաղաղություն լինի։ Մենք բազմիցս արտահայտվել ենք, որ եւ այդ դելիմիտացիա դեմարկացիա կոչեցյալի եւ այսպես կոչախաղության պայմանագրի դերը գերագնահատվում է մեր իշխանությունների կողմից, որտեղ իրենք ուզում են այնպես ներկայացնել, իբր թե եթե մենք ամեն ինչ զիջենք եւ ստանանք այդ փաստաթուղթը, դրանով ինչպես Նիկոլ Փաշինյանն ասեց, պատի պես կանգնած կլինի սահմանին։ Ոչ, այդպես չէ, գոնե նորագույն պատմությունը նույն Թուրքիայի վարկը ցույց է տվել, որ Թուրքիան հանգիստ մտել է դելիմիտացված եւ դեմարկացիայի ենթարկված Սիրիա, մտել է եւ մտնում է Իրաք, մենք դա տեսել ենք նաեւ այլ երկրների կողմից, այսինքն նույն Սադամ Հուսեյնը ներխուժումը Քուվեյթ եւ այլն, հետեւաբար կարևոր է հստակ սահման ունենալ, բայց դա չէ, որ պիտի բերի խաղաղության։ Խաղաղություն կարող է բերել ռազմաքաղաքական ուժերի հավասարակշռությունը։ Դրա համար էլ մենք ասում ենք, մեզ նոր դաշնակիցներ, նոր հնարավորություններ, նոր կարգավիճակա պետք։ Մենք պատրաստ չենք անցյալի ուրացման եւ ապագա մեր հնարավորություններից հրաժարվելու գնով ստանալ մի թուղթ, որը կրկնում եմ, գրեթե ոչինչ չի երաշխավորելու, պարզապես շատ սիրուն վերնագիր է ունենալու։ Պարոն Ավետիսյան, հաջորդ հարցը ձեզ եմ ուղղում, օրերս Ռուսաստանի նախաձեռնությամբ Մոսկվայում տեղի ունեցավ հանդիպում հայ եւ ադրբեջանցի մտավորականների միջև եւ հայկական կողմը դա որոշակի նաեւ ադրբեջանական կողմը ձեռքբերում են համարում, քանի որ նշվում է, որ հումանիտար հարցեր են քննարկվել եւ որ սա արդեն այս հանդիպումները կարող են հիմք դնել խաղաղության հաստատմանը։ Կարելի է արդյոք հավատալ նման պնդումներին։ Հայկական կողմ պնդումը իրականությանը չի անպատասխանում, հայկական կողմ դեռևս չկա, հայկական կողմ կլինի ազգային ժողովրդավարական բևեռի նախաձեռնած դիմադրական շարժման հաղթանակի ժամանակ, երբ մենք ունենանք ազգային իշխանություն։ Առայժմ չկա հայկական կողմ, մենք դե ֆակտո ինքնիշխանություն, անկախություն չունենք եւ դրանք մտավորական անվան տակ հանդես եկող անձինք էին, այնպիսի անձինք, որ չեկիստական համակարգին չեն կարող ոչ ասել։ Եվ սա չեկիստական միջոցառում էր, որին հայության եւ Հայաստանի շահերի հաշվին եւ դրանց դեմ, որը կազմակերպել էր Մոսկվան, իհարկե Բաքվի ներգրավմամբ, որովհետեւ իրենց շահերը համընկնում են։ Եվ այսպիսի դավաճանական դրսևորումներ մենք դեռ կտեսնենք եւ ամեն օր իհարկե տեսնում ենք Նիկոլ Փաշինյանի գլխավորած ռեժիմի կողմից, տեսնում ենք դիտխոսային ընդդիմության կողմից, երեք տեսակ Քոչարյանը ինչեր էր խոսում, ասում էր, որ ողջամիտ մարդը նոյեմբերի 9-ի հայտարարությունը չեղարկելու մասին չի խոսի եւ այլն եւ այլն։ Մենք ուղղակի նաև առիթ եղավ, ասենք, որ ըստ էության Նիկոլ Փաշինյանի հայտնի խայտառակ գրքի բառապաշարով կարող ենք ասել, որ մեկը մյուսի հակառակ երեսն են, պետք է հասկանալ, որ մեկը որ մյուսի հակառակ երեսն է, թե ուղղակի փոխադարձաբար է դա, թերևս այդպես է, ու այս հիվանդագին դավաճանական խամաճիկային կույտը լինի իշխանության տեսքով թե ընդդիմության պետք է սրբվի, ուղղակի որպես կեղտ սրբվի հայկական քաղաքական իրականությունից եւ առանց դրա մենք ուղղակի չենք կարող գոյատևել, ել չենք խոսում զարգացման մասին։ Այս քայլը պետք է հայ ժողովուրդը անի։ Հայ ժողովրդի թեկուզ ակտիվ մասը, փոքր մասը, համակարգը մի բարեբախտություն կա, որ համակարգը եւս շատ թուլացել է, ուղղակի մատով հրես կընկնի, այդ մատն է պետք,
իդեմս ժողովրդի կամքի եւ մի քանի տասնյակ հազար ակտիվ քաղաքացիների, հրապարակներ դուրս եկած քաղաքացիների, որպեսզի այդ պատկերավոր ասած մատի շարժումը կատարի եւ համակարգին տապալի։ Եթե այս քայլը մեր ժողովուրդը ուշացնի կամ չանի, ապա մենք հաստատապես ապագա չունենք։ Մենք վերջանում ենք։ Սա մեր վերջին կռիվն է ու օր առաջ մեր խնդիրը պետք է լինի այս կույտը քաղաքական ուժերի իշխանության կամ ընդդիմության տակ հանդես եկողների տեսքով այս դավաճաների եւ հանցագործների գավառական խառնամբոխը հեռացնելը։ Սա թիվ 1 խնդիր պետք է լինի, հաջորդ թիվ ազգային կառավարության ձևավորումը, ժամանակավոր կառավարության ձևավորումը կլինի։ Հակառակ պարագայում կրկնում եմ, մենք չենք կարող տեղից շարժվել։ Սա բացարձակապես ռուս-թուրք-ադրբեջանական շահերի տիրույթում իրականացված հերթական միջոցառումներ եւ եւս մի քայլ էր, որ ամրացնում է ռուսական արբիտրաժային ազդեցությունը, բնականաբար հակահայ ազդեցությունը գործընթացների վրա եւ դանդաղեցնում, ուշացնում ու խոչընդոտում է արևմուտքի հայամետ միջամխությունը այս գործընթացներին։ Սա էր ընդհանրապես եւ եթե այդ մարդիկ համարում են, որ իրենք մտավորական են ու կարծում են, որ իրենք լավ բան են արել, թող այս ուղղությամբ էլ մտածեն ու կհասկանան, որ իրենք ընդհանրապես թշնամու ջրաղացին ջուր են լցրել։ Բայց ես կրկնում եմ, ես համոզված եմ, որ դրանք այն մարդիկ են եւ այդպիսիք շատ քիչ չեն։ Նրանց մի մասը հիշում եք, որ Սասնածռայրի ապստամբության ժամանակ էլի ապստամբության դեմ չեկիստների տված թղթեր են ստորագրել։ Ես կարծում եմ, որ դրանք հենց այդ կոնտինգենտից են, որոնք չեն կարող չեկիստական համակարգին ոչ ասել, եւ ես նույնիսկ ամոթ բառը նրանց նկատմամբ չեմ օգտագործում, որովհետեւ դրանք հակառակորդներ են։ Պարոն Ավետիսյան, ձեր խոսքում նշեցիք, որ առաջին օրակարգի բևեռի պայքարի օրակարգի առաջին հարցը մնում է այս դավաճանական ռեժիմին հեռացնելը, բայց չէ որ մեկ տարվա պայքարը այդ հարցի շուրջ գոնե չհամախմբեց ժողովրդին, կարելի է ասել։ Մենք տասնապատիկ հզորացանք, իսկ համակիրների առումով ես համոզված եմ, որ հարյուրապատիկ աճ կա։ Դրա երևում է նաև եւ մեր մեդիա գործիքների, մեդիա միջոցների նկատմամբ ուշադրության հենց այդքան մասշտաբային աճից եւ պարզապես կապիտալիզացնելու խնդիր կա, զուգահեռաբար իհարկե աճումը տեղի կունենա, կապիտալիզացնելու խնդիր կա, ահավոր մեծ շոկ է ապրել մեր ժողովուրդը եւ կյանքը ցույց տվեց, որ որոշակի ժամանակ է պետք, որպեսզի գոնե ժողովրդի քաղաքականապես ակտիվ մասը այդ վիճակից դուրս գա եւ սկսի համախմբվել։ Նկատի ունենանք, որ թշնամին շատ ինտենսիվ կերպով աշխատում է մեր ժողովրդի դեմ, մոլորեցնելով, թույլ չտալով, որ ժողովուրդը իմի գա, ընդհանուր հայտարարի գա եւ համախմբվի։ Դրա համար այո, շատ դժվար է պայքարը, մենք այդ մասին էլ հենց խոսում ենք։ Եթե այս բոլոր խոչընդոտները չլինեին, նոյեմբերի 9-ի հայտարարությունից, եթե ոչ նույն օրը, ապա օրեր անց ժողովուրդը արդեն համախմբված ձևով փողոցում կլիներ եւ կսրբեր կտաներ ժողովրդական եղեղը այս ամենը։ Ուրեմն պատկերացրեք ինչ աստիճանի են ջարդուփշուր արել մեր ժողովրդի կամքն ու գիտակցությունը, որ մինչև հիմա հազիվ այդ փշրանքները հավաքելով փորձում ենք դրանից որոշակի կրիտիկական ուժ ստեղծել։ Մենք տեսնում ենք դրական տեղաշարժը եւ կրկնում եմ տեղաշարժը տասնապատիկ է ու հաջորդ իհարկե նաեւ զարգացումները հասկանում ենք, որ փուլերով են լինելու, հաջորդ փուլը մենք այդ փուլի շեմին ենք, հաջորդ փուլը իհարկե շատ ավելի ծանրակշիռ կլինի եւ կամ անմիջապես կհասնի ռեժիմին տապալելու եւ ազգային կառավարություն ստեղծելու վիճակի կամ դրա միջանկյալ վիճակի, որը կբերի արդեն մյուս դրան հաջորդող փուլին եւ երկրորդ փուլով դա կլինի։ Խոսքը վերաբերում է ամիսների ինտերվալին, հիմա մենք չենք կարող ճշգրիտ կանխագուշակումներ անել, թե զարգացումները կոնկրետ ինչ տարբերակով կլինեն, նաեւ հիշեցնենք, որ ամեն ինչ այստեղ հիմնականում պայմանավորված է Կրեմլի գործոնով, իսկ Կրեմլը, ինչպես տեսնում եք, ծնկում է։ Ամիսների, եթե ոչ ընդհանրապես 1-2 ամսվա ընթացքում
Կրեմլի դիմադրողականությունը եւ ազդեցության ուժգնությունը նաեւ մեր նկատմամբ էապես նվազելու է, ինչի հետևանքով մեր այն տատանվող հայրենակիցներից դրանք բազմատասնյակ հազարավոր են, որ համակրում են մեր գաղափարներին, բայց հույս չունեն, հավատ չունեն, որ տեղից կշարժվի, կտեսնեն, որ համակարգի տերը արդեն ոչ եւս է լինում, հրաժեշտ է տալիս իր լծակներին եւ բնականաբար նրանք եւս կմիանան։ Տարբեր գործոններ կան, ես հիմա 1-2 գործոն եմ նշում, տարբեր գործոններ կան, որոնց համարյա բոլորի ուղղությամբ դրական զարգացումներ կան եւ այդ գործոնների կայացմանը զուգահեռաբար ժողովրդի արդեն գետնի վրա անհրաժեշտ ուժգնությամբ համախմբումը տեղի կունենա։ Շնորհակալություն, պարոն Գասպարյան, վերջերս Նիկոլ Փաշինյանը մի շարք հայտարարություններ արեց հատկապես Արցախի հարցով, մեջբերեմ իր խոսքը, Արցախում ապրել են ադրբեջանցիներ, ես համաձայն չեմ այն մտքին, որ Արցախը պետք է լինի հայկական, եւ նաեւ շարունակեց հիմնավորել թե Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ադրբեջանական բնակչությունը ինչու պետք է մասնակցի Արցախի վերջնական կարգավիճակի որոշմանը։ Ձեր խոսքում նշեցիք, որ պայքարի արդյունքում հաջողվել է նաև կասեցնել Արցախի վերջնական օտարումը։ Արդյոք Նիկոլ Փաշինյանի այս պաշտոնական մակարդակով հայտարարությունները չեն վկայում, որ մենք Արցախը վերջնական կորցրել ենք արդեն։ Վերջնական կորցնելու մասին ընդհանրապես խոսք լինել չի կարող, որովհետև նույնիսկ եթե Արցախը դատարկվի ամբողջությամբ մաքրվի հայ բնակչությունից, էթնիկական զտման արդյունքում Արցախը եղել է, կա եւ կմնա հայկական տարածք, հայկական հող եւ Հայաստանի անբաժանելի մաս, ճիշտ այնպես ինչպես Նախիջևանը, Կարսը եւ այն մնացած տարածքները, որոնց վրա տարածվում է Հայաստանի Հանրապետության մանդատը, տիտղոսը, որը մեզ տրվել է Վիլսոնյան իրավարար վճռով միջազգային հանրության կողմից եւ սա մեր այսպես ռոմանտիզմի արդյունք չէ, այլ կա իրավական փաստաթուղթ, օրինական փաստաթուղթ, որը որ ֆիքսում է հայկական տիտղոսը այդ բոլոր տարածքների վրա Արցախի եւ Գարդմանքի եւս։ Ինչ վերաբերում է ադրբեջանցի բնակչությանը, ապա ցանկացած տարածքում կարող են եւ կլինեն ազգային փոքրամասնություններ, դրանք կլինեն քրդեր, եզդիներ, ռուսներ, չգիտեմ, հույներ, ասորիներ եւ ադրբեջանցիներ, բայց կրկնում եմ, դա չի նշանակում, որ այդ տարածքը հայկական չէ կամ չպիտի լինի։ Նիկոլ Փաշինյան անունով այդ մարդը եւս մեկ անգամ ցույց տվեց իր կատարյալ տգիտությունը, միջազգային իրավունքին իր կատարյալ չտիրապետելու ակնհայտ փաստը եւ ես չեմ զարմանում, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը ընդամենը լրագրող է, որը որ որևէ փորձ չունի, նա միայն նրա փորձը սահմանափակվում է քաղաքական մանիպուլյացիաներով, այսպես ճվճվացող ելույթներով, նա Լևոն Տեր-Պետրոսյանների եւ Աշոտ Բլեյանների հոգեզավակն է, նա բլեյանիզմ, Տեր-Պետրոսյանիզմ երևույթի վառ ներկայացուցիչն ու շարունակողն է, պարտվողականություն եւ պացիֆիզմ, կեղծ պացիֆիզմ, ինքը պացիֆիզմը վատ երևույթ չէ, բայց պացիֆիզմը չպիտի լինի ի հաշիվ քո ազգային շահերի։ Այնպես որ մենք ասել ենք եւ ասում ենք, որ Արցախը, ինչպես նաեւ Գարդմանքը եւ մնացած տարածքները անբաժան մասն են Հայաստանի Հանրապետության եւ Արցախի հարցը որպես հայկական հարցի բաղկացուցիչ մաս պիտի եւ անպայման կլուծվի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման ուրեմն համատեքստում հենվելով, կրկնում եմ, Ազգերի լիգայի եւ Վուդրո Վիլսոնյան իրավարար վճռի հիման վրա։ Դրա համար օր առաջ Հայաստանը պիտի ապագաղութանա, պիտի ունենա ազգային իշխանություն, ազգային կառավարություն, որը որ Հայաստանի իրական դաշնակիցների հետ միասին հետամուտ կլինի Հայաստանի Հանրապետության ազգային շահերին։
Տեսեք, Բևերը ասում է, որ առաջիկա ամիսներին, չնայած անցած 1 տարվա ընթացքում ասում էր, որ Պուտինյան ռեժիմը կազմաքանդվում է, ինչին դեռևս չենք ականատես չենք լինում։ Հիմա նշվում է, որ առաջիկա ամսվա ընթացքում տեսանելի կլինի արդեն Պուտինյան ռեժիմի կազմաքանդումը։ Չեք կարծում, որ եթե հայ ժողովուրդը դեռևս չի մոբիլիզանում, համախմբում տեղի չի ունենում, գուցե կա այն մտավախությունը, եթե այդ ռեժիմը փլուզվում է, ապա ինչ է լինելու հայ ազգի հետ, ընդհանրապես օրինակ Արցախի հետ։ Եթե դուրս են գալիս ռուս խաղաղապահները, միանգամից թուրքն է մտնում Հայաստան։ Նման մտավախություն կա շատերի մոտ։ Ռուսական այսպես կոչված խաղաղապահները անպայման հեռանալու են, որովհետև Ռուսաստանը թուլացող Շագրենյան կաշվի պես սեղմովող կայսրություն է, մենք ձեզ հետ միասին ականատես ենք և լինելու ենք ռուսական կայսրության վերջնական փլուզման և ռուսական այսպես կոչված ազդեցության գոտիների իսպառ վերացման։ Դրա արդյունքում նաև ասեցի հեռանալու են ռուսական այսպես կոչված խաղաղապահ զորքերը։ Անշուշտ առաջացած վակումը պիտի լրացվի և այստեղ է, որ մենք ասում ենք, որ եթե մենք չեք ուզում, որ այդ վակումը լրացվի Թուրքիայով կամ Ադրբեջանով, մենք պիտի օր առաջ ունենանք ազգային իշխանություն, պետություն, որը դիմի և ստանա ԱՄՆ գլխավոր կարգավիճակ, ԱՄՆ դաշնակցի կարգավիճակ և արդեն առաջացած վակումը լրացնեն արևմտյան երկրները, տեղադրելով նաև իրենց խաղաղապահ զորքերը։ Ինչ վերաբերում է թերահավատությանը, գիտեք, կարծում եմ գոնե մեր սերունդը պիտի հիմա թերահավատությամբ չտարապի, որովհետև մենք այնքան բան ենք տեսել, անհավատելի թվացող, հիշեցնեմ ձեզ 30 տարի առաջ 91 թվականի մարտ ամսին Միխայիլ Գորբաչովը խոսում էր նոր այսպես պայմանագրի խորհրդային միության պայմանագրի մասին։ Եթե այդ ժամանակ մեզ որևէ մեկիս ասեին, որ ընդամենը մի քանի ամիս հետո խորհրդային միությունը կփլուզվի, մենք չէինք հավատա, բայց դա տեղի ունեցավ։ Եթե 1988 թվականին որևէ մեկին ասեին, որ մենք ազատագրելու ենք Արցախը, Քարվաճառը, Քաշաթաղը, Կովսականը, Շուշին եւ այլն, որևէ մեկը չէր հավատա, բայց դա տեղի ունեցավ։ Ես վստահեցնում եմ ձեզ և խորհուրդ կտամ զինվել համբերությամբ, ընդամենը մի քանի ամիս հետո Պուտինյան ռեժիմը տապալվելու է և դա անխուսափելի է, դա պատմական օրինաչափության ենթարկվող մի զարգացումներ են, բոլորը տեսնում եք Ուկրաինայի շուրջ ստեղծված լարվածությունը Արևմուտքի և Ռուսաստանի և Արևմուտքը արդեն բաց տեքստով հայտարարում է, որ անցել են ժամանակները, երբ Ռուսաստանը պիտի ունենա կարմիր գծեր, պիտի ունենա այսպես կոչված ազդեցության գոտիներ, որոնք իրենցից ներկայացնում են նեոգաղութացված երկրներ։ Պարոն Պապյան, տեսեք, Նիկոլ Փաշինյանը Արցախի հարցով բանակցային որոշ դրվագներ բացահայտեց, հատկապես 2016 թվականին եւ նշեց, որ այն ժամանակ նախատեսվում էր Արցախի ժամանակավոր կարգավիճակի ճշգրտման հարցը ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ տեղափոխել, որի դեպքում Արցախը ճանաչվելու էր Ադրբեջանի կազմում, այսինքն անխուսափելի էր լինելու դա։ Երբ նոյեմբերին Հայաստանի սահմանների նկատմամբ թշնամին հերթական ոտնձգությունն իրականացրեց, Բևերը հայտարարությամբ հանդես եկավ, որ պետք է դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Մի տեսակ այստեղ ուզում էի հասկանալ, թե փաստորեն Նիկոլ Փաշինյանը նշում է, որ եթե Արցախի հարցը, եթե դիմեին ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, Արցախը կճանաչվեր Ադրբեջանի կազմում։ Այդ դեպքում նոյեմբերին ինչու էր Բևերը դիմում ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Նախ ասեմ, որ Նիկոլ Փաշինյանի բարձրաձայնած այդ ծրագիրը ծրագրերից մեկն է, որը քննարկվել է Արցախի շուրջ։ Արցախի շուրջ տարբեր բաներ են քննարկվել եւ դիվանագիտության մեջ կա մի հստակ պոստուլատ, հիմնադրույթ, որ եթե պայմանավորված չէ ամբողջը, ապա պայմանավորված չէ ոչինչ, որովհետեւ դրանց մեջ բավականին մանրամասներ կա, որի շուրջ չեն եկել։ Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությունը, որ ՄԱԿ-ը ճանաչելու էր, անվտանգության խորհուրդը ճանաչելու էր Ադրբեջանի մաս, դա ենթադրության ոլորտից է։ Միգուցե հենց այդ պատճառով էլ չգնաց այդտեղ։ Մենք գտնում ենք, կրկնում ենք, շատ հստակ է, եթե մենք իրավահաջորդն ենք առաջին հանրապետության, եւ եթե Ադրբեջանը հրաժարվել է սովետական
Ադրբեջանի իրավաքաղաքական ժառանգությունից եւ հարցը պիտի լուծվի միջազգային իրավունքի դաշտում, ուրեմն եկեք միասնաբար, հիմա էլ եմ ես կոչով դիմում նույն Ադրբեջանին, Նիկոլ Փաշինյանին, վեճ կա տարածքի շուրջ։ Ասում են մերն է միջազգայինորեն շատ լավ, ով պիտի որոշի։ ՄԱԿ-ի դատարանը։ Այդ թող ՄԱԿ-ի դատարանը որոշի ումն է, դրանից հետո գնան անվտանգության խորհուրդ, որտեվ իմ կարծիքով, դա կարծիքների հարց է, Նիկոլ Փաշինյանն էլ կարծիք է հայտնում։ Անվտանգության խորհուրդը ինքը առանց հստակեցնելու իրավաքաղաքական վիճակը որոշում չէր կայացնելու։ Իսկ ՄԱԿ-ում երկու մարմին կա, որոնց որոշումները պարտադիր են բոլորի համար։ Մեկը բարձրագույն քաղաքական մարմինն է, դա անվտանգության խորհուրդն է, մյուսը բարձրագույն դատական մարմինը։ Հետևաբար անվտանգության խորհուրդը պիտի նախ դիմեր դատարանին, որ պիտի հստակեցվեր, թե ինչ իրավական հիմքով է, նոր որոշումը կկայացվեր։ Չեղավ, ես կարծում եմ, հենց ադրբեջանցիք, թուրքերն են դեմ եղել շատ հարցեր։ Հետևաբար մեր այն պնդումը, որ կամ եղած այդ հիշատակումը, որ պետքա անվտանգության խորհրդին դիմել եւ ընդհանրապես միջազգային դատարան, հենց այն մտքի վրա խարսխված, որ խնդիրը պիտի լուծվի միջազգային իրավունքի հիման վրա։ Եվ իսկապես միջազգային իրավունքի ոչ թե ադրբեջանական մոտեցմամբ, որը չգիտես ինչու բոլշևիկյան կուսակցության ինչ որ որոշում համարում է միջազգային իրավունքի նմուշ, որ այդպես չէ։ Եվ վերջին հարցս պարոն Ավետիսյանին եմ ուղղում, պարոն Ավետիսյան, հայ ժողովուրդը շարունակում է տեղեկություններ ստանալ Ադրբեջանից եւ Թուրքիայից, թե ինչ է կատարվում եւ ինչ են անում այս իշխանությունները։ Օրինակ Բայրամովը հայտարարեց, որ սկսվելու են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացը սկսվելու է առանց նախապայմանների։ Չավուշօղլուն հայտարարեց, որ Թուրքիայի եւ Հայաստանի բանագնացները հանդիպելու են Մոսկվայում օրերս եւ սկսվելու է հայ-թուրքական հաշտեցման գործընթացը։ Նախ ինչու է այդպես, որ մենք այդ տեղեկությունները թշնամի երկրներից ենք ստանում եւ ընդհանրապես պետք է հավատալ, որ հայ-թուրքական հաշտեցում կլինի։ Ես մասամբ այդ հարցին արդեն պատասխանեցի իմ նախորդ խոսքում, որ մենք դե ֆակտո անկախ պետություն չենք, իշխանության փոխարեն, ազգային իշխանության փոխարեն մենք ունենք գաղութային ադմինիստրացիա, առհասարակ ուզում եմ հետ գնալ էլի միջազգային իրավունքին եւ հիշեցնել, որ պետության իրավասուբյեկտության 4 հատկանիշներն են տարածքը, բնակչությունը, յուրային կառավարությունը կամ ազգային իշխանությունը, ինչպես կուզեք, եւ արտաքին հարաբերությունների մեջ մտնելու կարողությունը։ Մենք չունենք ազգային իշխանություն եւ չունենք արտաքին հարաբերությունների մեջ մտնելու ունակություն, կարողություն։ Մենք ընդհանրապես տարածք ենք եւ բնակչություն, բայց որը ունի իրավական տիտղոս, դե յուրե պետություն է համարվում, դա ըստ էության կիսագաղութ է։ Ուրիշ ոչինչ։ Եվ շատ օրինաչափ է, որ մենք նորությունները իմանում ենք Մոսկվայից, Բաքվից եւ Անկարայից։ Սա օրինաչափ երևույթ է եւ մեր գաղութացվածության վիճակն է դրսևորում։ Հիմա գաղութային ադմինիստրացիայի տակ գտնվող համակարգը իր բանակով հանդերձ ջարդվել է եւ կիսագաղութայինից ավելի գաղութայինի է հետզետ է նմանվում, այսինքն պետությունը վերանում է, այդ ընթացքի մեջ ենք մենք եւ դա ենք տեսնում, դրա դրսևորումներն ենք տեսնում, պարզ է, որ արդեն գաղութային ադմինիստրացիան, եթե առաջ նախկինում գաղութային ադմինիստրացիաները պայմանական ասենք կիսադավաճաններ էին, իրավիճակի բերմամբ, ոչ թե որ իրենք լավն էին, նույնն են դրանք, որ մեկի օրոք էլ այս լիներ, իրենք անելու էին։ Իսկ սա արդեն, քանի որ ջախջախված վիճակում է, արդեն բացահայտված դավաճան է, ակնհայտ ամբողջական դավաճան է եւ զբաղվում է պետական դավաճանությամբ, որի համար պետք է առաջիկայում պատասխան կրի եւ ոչ միայն ինքը, այլև բոլոր նրանք, որ սնուցում եւ ապահովում են այդ դավաճանությունը։ Հայ-թուրքական հաշտեցում ինչու պիտի լինի կամ չլինի, մենք հաշտեցում բառը նախ կարծում եմ, որ մի քիչ բարոյական, հոգեբանական առումով վիրավորական է ցեղասպանություն ապրած ժողովրդի համար, նախ պետք է խոսենք հարաբերությունների կարգավորման մասին։ Իսկ հարաբերությունների կարգավորումը բնականաբար պետք է լինի համապատասխան իրավական, քաղաքական ավելի ճիշտ հիմքերի վրա։
եւ դրանց համաձայն։ Այդ մասին երկար խոսվեց, մենք շատ ենք խոսել, նաեւ կարճ ասենք, որ դա առաջին հանրապետության իրավահաջորդությունն է մեզ համար եւ դրա հայկական արծի լուծման ամբողջական փաթեթը, որ 100 տարի առաջ, 100-101 տարի առաջ գերտերությունները ընդունել են եւ դրանք անբեկանելի, անքննարկելի ակտեր են, որոնք ուղղակի պետք է դառնան մեր արտաքին ռազմավարության առանցքը։ Ու ըստ այդմ մենք պետք է արտաքին քաղաքականություն վարենք։ Թուրքիան այդ գործընթացի մեջ պետք է, ինչպես պարոն Պապյանը բազմիցս նշել է, պետք է մտնի հատուցման օրակարգով, համաձայնվի հատուցման օրակարգի հետ։ Ըստ այդմ հարաբերությունները պետք է կարգավորվեն համապատասխան փուլերով, ընթացակարգերով։ Մենք էլ հասկանում ենք, որ դա փուլային գործընթաց է, որ դա մեկ օրվա գործ չէ, բայց այս տրամաբանության մեջ պետք է այդ ամենը տեղի ունենա։ Հետո եթե երկար ժամանակ անց նաև երկու ժողովուրդները կգան այն վիճակին, որ կարող են իրենց հարաբերությունների որակը արձանագրել հաշտություն բառով, հաշտեցում բառով, դա թողնենք ապագային։ Այսօր հարաբերությունների կարգավորման մասին է խոսքը եւ խոսքը բնականաբար հատուցման օրակարգով մեր տարածքային ամբողջականության վերականգնման, մեր ազգային անօտարելի իրավունքների վերականգնման համատեքստում պետք է լինի։ Հակառակ պարագայում մենք համաձայնվում ենք ընդունել ցեղասպանության ճշմարտացիությունը, հրաժարվել նույնիսկ մեր զոհերի նշելու իրավական քաղաքական հնարավորությունից եւ ընդհանրապես հրաժարվել որպես ազգ արժանապատվություն ունենալու կարողությունից։ Մենք փաստորեն պիտի դրանով խոստովանենք որպես ազգ, որ մենք ոչնչություն ենք, մարդու, ինչպես ասում են, շուրթերն էլ չեն բացվում նման բան ասելու, բայց փաստորեն այս մարդիկ շնամիների դրդմամբ մեզ դրան են տանում, մղում են դրան, որ հայ ժողովուրդը ընդունի, հայ ազգը ընդունի, որ ինքը ոչնչություն է, որ ինքը ուրացող է, դավաճան ժողովուրդ է եւ ապրելու իրավունք չունի։ Մարդավարի արժանավայել իրավունքների, ազատությունների տիրույթում ապրելու որպես մարդկային հասարակություն ապրելու իրավունք չունի։ Սա է այդ կեղծ խաղաղության քարոզիչների ուզածը։ Բնականաբար սրա դեմ պիտի լինի ընդվզում եւ կլինի ընդվզում եւ լինում է ընդվզում։ Սա ակնհայտ է, միշտ էլ, ինչպես ասում են, լուսաբացից առաջ ամենախավար պահն է, մեր ժողովուրդը թող տոգորվի ազատության եւ արժանապատվության ապագայի առումով, ազատության եւ արժանապատվության հույսով, հավատով եւ միանա իր իրավունքների համար պայքարին պետություն ստեղծելով է, որ միայն մենք կարող ենք մեր իրավունքները պաշտպանել։ Վերջապես պետք է դուրս գանք ռուս-թուրքական մահացու երկընտրանքից, դրա հնարավորությունը այսօր լիուլի կա, դա արևմուտքի մեկնած ձեռքն է, որ հզորագույն ուժն է աշխարհում, հզորագույն կոլեկտիվ ուժն է աշխարհում ԱՄՆ գլխավորությամբ եւ արևմուտքի դաշնակից դառնալով, ԱՄՆ-ի դաշնակից դառնալով մենք ընդհանրապես մեր ազգային իրավունքների նաև վերականգնման, հատուցման տիրույթ մտնելով ընդհանրապես երաշխավորում ենք արտաքին անվտանգությունը եւ անցնում ենք ազգային զարգացման նպատակի իրագործման ճանապարհին։ Սա է մեր պատկերացումը եւ սա ոչ թե ուղակի հայացք է, տեսակետ է, գաղափար է, պարզապես կարծիք է, այլ մեր ապրելու, մեր գոյության միակ հնարավորությունն է, չկա ուրիշ լուծումներ չկան։ Տակտիկական, մեթոդական առումներով իհարկե ամեն ինչ քննարկելի է, բայց ռազմավարական նպատակը մեկն է՝ ստեղծել ազգային, ժողովրդավարական, կենսունակ, ինքնիշխան պետություն առաջին հանրապետության իրավահաջորդության հիման վրա եւ առաջին հանրապետության տարածքային եւ հայ ժողովրդի անօտարելի իրավունքների վերականգնման համատեքստում։ Ուրիշ լուծում հայ ազգը չունի իր փրկության եւ ապագայի համար։ Եվ օգտվելով առիթից մեր ժողովրդին մաղթում եմ սթափություն, քաղաքական կամք, գիտակցականություն, համախմբվածություն, ի վերջո ուժավորվելու եւ առաջիկա ամիսներին մեր առջև ծագած այս գոյութենական մարտահրավերները հաղթահարելու համար վերջապես սկսենք մարդավարի եւ հայավարի ապրել մեր հայրենիքում, սիրելի հայրենակիցներ։
Շնորհակալություն։